տեսեք նորից, ոտքերը բացում ենք, ուղղակի հենց մեր գորգի չափով, նայ, դերսունենք նորից մեր փայտերը, եթե կուզեք կարող նաև այսպես դնել, այսենց ավելի պարզ է, ավելի հեշտ է, դիտեք այսպես, եթե սուր մասի ներքևակ, եթե ինչ-որ մի քանիսը ցաված դման, լա, ասենց կարած դնես, հա, ինվակ ձեզ է դարդավիրատ, հոն ձեզ հարմանի, կարևոր է, որ ես գլանային հարվածը դեպի ձեզ լինի, կորը դեպի ձեզ, մարում բաց է, լան, որ ես այս մասը սետքի անը արմութներով մեջ լինի, տեսեք, դրեցին, ձերքերը պահում ենք այսպես ափելով վեր, թաթերը ակտիվ ենք պահում, նստում ենք, պատին չենք դնում, ջեմա, այլ նստում ենք, նույնիսկ ավա հարտակին այսպես նստեք։ Իմաստն է, որ էլի զգանք ոնց ենք մեր դիաֆրագման բացում, ուսերը հետ, եթե նույնիսկ դժվարա ձերքերը այսպես կարող եք պահել, բայց կարող է, որ ես ստոցան բացում զգանք, թաթերը ակտիվ, ինձ պետք չի, որ դուք առաջ գաք, ինձ պետք է, որ դուք միայն ես բացում ձեր ստեղ, սա եվ հետ տպում, եվ առաջ ծանում, ահա, ուսերը հետ, հիշեք, որ եթերի ավելացում է, ձեր մեջ ծավալի ավելացում պետք ապահով է, այն տա էլի բացի կրծքանդակ, էլի, այն ծավալիս, այս սա պետք ազրակ, այս հենց էլ կերիմ, գալիս է առաջ, թե չէ որ թողում ենք, մենք իրական նստում ենք մեր պոչուկի վրա, է, պոչուկի չէ, սրբանի վրա, միտեր պետք է նստեք մեր նստոսների և պոչուկի վրա, ծնխերուղ, այդպես, հլյանը մի չէ առաջ նստի, անհերը մի չէ առաջ նստի, պատկասում ենք հղիվել է մեկ այսենց որ սա, ուտեքում, այսենց, այպես բացում որ եմ, հենց ես միջով այն բաղ է լավ բացում, որսան է լավ բացում, դրմյատը ենք ես ավարդություն անելու, արդեն պայտը բերում բահաց, որ զարդ, բայց արդեն ոտնատարգեց իկրդում, այսենք հատկապես լիանային դեպում, երբ որ հեսա էլեխան հեսա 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 ծնգումա, ինք բավական վերև ավարցացրշտ է, հետո պետք այչ, դա ինք է ոնց է, սեղմումա, տեսեք հիմա, որ հենց, որ սեղմեց ու ոնց բացեց։ Ու սենց որ պահեին, պատկերցեք ինք ոնց այս շնչում, արդա շնչում։ Հայ կարամ կյոտը սնեմ են, բայց ուտեսպեմ, հա, ուտեսպեմ, առաջ նստեմ, առաջ նստեմ, հայտը հանի, լավ առաջ նստեմ, հելի, հելի, առաջ եստեմ, հայտ, ուշալի լսեք, ուսել է հետ, հանա, հանա, այդ ուսեցի, ուսել է հետ, Այդ ենց, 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 այդ են
Այդպես։ Ой. Սա բաց։ Սա։